հարությունը մինչև այդ։ Ես լսեցի վարչապետի խոսքը, որ կստեղծվի աշխատանքային խումբ, որի մեջ կընդգրկվեն արտադրության, նախարարության, ֆինանսների, սոցիալական աշխատանքի եւ սոցիալական ապահովության, ինչպես նաեւ կենտրոնական բանկի ներկայացուցիչները, որոնք ոչ միայն պետք է անդրադարձ կատարեն այս հակասահմանադրական ճանաչված դրույթներին, այլ նաեւ ամբողջությամբ պիտի հաշվի առնեն սահմանադրական դատարանի իրավական դիրքորոշումները, ասած պատասխանատվության նորմերից, պատասխանատվության սահմանումից, այլ արդյունավետ միջոցներից, որոնք ինքնին պետք է նպաստեն կրկնում եմ առավել արդյունավետ համակարգ ունենալուն։ Ես վստահ եմ, կամ չասեմ վստահ եմ, դա իմ ցանկությունն է, որ այս ամբողջ գործընթացին պետք է մասնակից դառնան նաև այն բոլոր սուբյեկտները, որոնք այս ամբողջ ժամանակահատվածում եղել են։ Միգուցե տպավորությունը եղել, որ բարիկադի տարբեր կողմերում են եղել, բայց բոլորից խնդիրն էլ նույնն է, չկա այդպիսի բան, որ մենք բարիկադի տարբեր կողմերում ենք։ Պիտի միշտ հաշվի առնենք, որ մենք նույն խնդիրն ենք լուծում, և եթե խնդրի վերաբերյալ տարբեր կողմեր, դա լինի մեր քաղաքական ընդդիմությունը, դա լինի մեր քաղաքացիական հասարակությունը, տարբեր կարծիքներ ունենալը երբեք չպետք է թշնամացնի մարդկանց, որտեղ հաշվի առնելով այն հանգամանքը, որ կրկնում եմ, մենք նույն խնդիրն ենք լուծում, թեպետ այդ խնդրի լուծումները մենք տարբեր կերպ ենք տեսնում։ Սա ես կցանկանայի եւ հուսով եմ, որ քաղաքացիական հասարակությունն ու մեր ընդդիմությունը ակտիվ մասնակցություն կունենան այս բոլոր process-ներին, եւ մենք կունենանք մի համակարգ, որը շատ ավելի անխոցելի կլինի։ Իսկ ընդհանրապես կուտակային կենսաթոշակային համակարգի անցնելը, համանդրական դատարանը իր պատճառաբանական մասում ըստեյության սահմանեց, ըստեյության անդրադարձ կատարեց նաև այս հարցին, և եթե ոչ թե էպիզոդիկ կծկտուր առանձին դրույթներ վերցնենք, այլ ամբողջ որոշումը տեսնենք համակարգի մեջ փոխկապակցված, ապա պարզ է դառնում, որ այս համակարգը ոչ միայն Հայաստանի Հանրապետության համար, այլ նաև աշխարհում տեղի ունեցող մի շարք process-ներից ելնելով անխուսափելի են բոլոր երկրների համար, և երկրների մեծ խումբը արդեն իսկ անցում է կատարել, մի մասը այդ փուլում է, այդ քննարկումների փուլում է։ Ինքն պիտի գտնել այն նպատակը մեկն է, ունենալ առավել արդյունավետ համակարգ, ապահովել սոցիալական պետությունից բխող այն երաշխիքները, որը այս փուլում պետությունը հնարավորություն կունենա։ Եվ կրկնում եմ, սահմանադրական դատարանի որոշումը այս առումով բավականին օգտակար է լինելու, բարձրացված խնդիրները կրկին անգամ քննության առարկա դարձնելու և ունենալու առավել արդյունավետ համակարգ։ Սա դեռևս առաջին հարցն էր, ես չգիտեմ, որտեղ հիմա հարցերից հետո ինձ հնարավորություն չեք տա երկրորդ հարցին, ինչ ինձ հանձնարարված էր ձեզ ներկայացնելու, բայց կփորձեմ շատ արագ անդրադառնալ։ Խոսքը վերաբերում է քաղաքացիական կապության ակտերի, այդ էլեկտրոնային բազաների համակարգի ստեղծմանը։ Այս ոլորտում մենք իրոք հետևողական ենք, և մեր քայլերը շատ առաջ են գնալու էլեկտրոնային համակարգի ապահովման։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ սա ոչ պակաս կարևոր է, շատ արագ կասեմ, այսեք երևի շատերը, եթե ոչ դուք, ապա ձեր շրջապատում մարդիկ բախվել են այդ խնդրի հետ, այս կամ այն տեղեկանքը ստանալու, կամ հերթ կանգնելու, որպեսզի դիմումը լրացվի, կամ անձնագրում, կամ ծննդյան վկայականում, ամուսնության վկայականում տարասխալներ կան, մի դեպքում ինքը հրաչ է, մյուս դեպքում հրաչիկ է, մի դեպքում ինքը ռոզա է, մի դեպքում ինքը ռոզիկ է, անձնագրում մի բան է գրված, ծննդյան վկայականում մի բան է գրված, երեխայի անձնագրում երրորդ բանն է գրված, և սա առնվազն մարդկանցից մի քանի օր ներվեր, այսպես ինչ ասեմ, էլ վատ տրամադրություն է, որտեղ պիտի գնալ, պիտի հերթ կանգնել եւ այլն։ Այսինքն այս համակարգի ներդրումով մենք այդ ամբողջից կձերբազատվենք, այսինքն մյուս կողմից մենք թվայնացնելու ենք մեր բոլոր հին բազաները, առաջին հերթին ամուսնությունների հետ կապված բոլոր ամուսնության վկայականները կթվայնացվեն, հետո կանցնենք ծննդյան վկայականներին, մահվան վկայականներին, աստիճանաբար, այսինքն սկսում ենք նոր ակտերից եւ հետ գնում, գումարած սրան մենք այլևս այդ ընտրողների ցուցակում մահացած հոգիներ, հա, որը շատ են։ Ես դրան չանդրադարձա, կփորձեմ անդրադառնալ, ինչին է դիմոկոմը նշում, դիմոկոմի ներկայացնում է, որ ճանաչական դատան է պարտադիր վճարը, այսպես պետք է չի ինչ-որ շարակ վերահաշվի։
Սույն պահանջների ուղղակիորեն կարդամ, կարծում եմ այստեղ էլ պարզ գրված, ամենայնդեպս իրավաբանների համար, սույն որոշման պահանջներից բխող, ես ուղեցի ասեցի, ամենայնդեպս իրավաբանների համար, սույն որոշման պահանջներից բխող, նոր իրավակարգավորումներից ելնելով եւ հաշվի առնելով Հայաստանի Հանրապետության Սահմանության 42-րդ հոդվածի 4-րդ մասի պահանջները, վերահաշվարկման են ենթակա մինչեւ այդ կատարված կուտակային վճարները։ Փորձեմ ավելի պարզ ասել, պատկերացեք, որ այս օրենքով նախատեսված է, որ պետք է վճարես աշխատավարձիդ պայմանական 5%-ը, չէ՞, և նոր իրավակարգավորումների արդյունքում, ասում ենք, դու կենսաթոշակային տարիքի հասնելուց դու կստանաս քո աշխատավարձի 40%-ը, բայց պետք կարող ես վճարել նաև 4%-ը, որոշակի վերահաշվարկեն անում, և եթե դու պայմանական 5 ամսվա ընթացքում արդեն վճարել եք ձեր աշխատավարձի 20%-ը, վերահաշվ վերահաշվարկը կարվի 4 ամսվա համար վճարել եք, վերահաշվարկ կարվի եւ կասի, որ այս գումարները արդեն 5 ամսվա համար է։ Նոր իրավակը, որտեղ 42-րդ հոդվածի 4-րդ մասը, դա բարենպաստ անձի իրավական կարգավիճակը բարելավող նորմերի հետադարձ ուշ տալն է, եւ համանրական դատարանն արձանագրում է, որ եթե այս նոր իրավակարգավորումները, որտեղ այս տարաժամկետում պայմանավորված է, որ նոր իրավակարգավորումներ պետք է լինեն, որ եթե դուք սահմանեցիք, որ այդ կուտակային ֆոնդերից պայմանական նորից ասում եմ, որ քաղաքացին ունի դրա տնօրինման, տիրապետման, օգտագործման իրավունք, ապա հանկարծ ձեր մտքով չանցնի, որ ասեք, որ եթե դու այս կուտակայինը վճարել ես հունվար, փետրվար, մարտ ամսին, դու չունես դրա տնօրինման, տիրապետման, օգտագործման իրավունք, եւ այս փուլում միայն երբ որ օրենք ընդունեցինք, նոր սրանից հետո դու կունենաս, այսինքն վերահաշվարկն ու նոր իրավակարգավորումները վերաբերվում են դրան, այո, այն պահից, որ փուլից որ սկսվել է, ոչ չի նշանակում։ Գիտեք, այսպես հիմա կարող է միայն դա վերնագիր չդնեք, եթե որևէ բան չփոխի կառավարությունն ու ազգային ժողովը մինչև սեպտեմբերի 30-ը, այդ դեպքում նման խնդիր կարող է բարձրանալ։ Պարզ ասեցի, եթե ոչինչ չփոխի։ Ես ներերություն եմ կրում։ Ես մի հարց, թե ինչ է արվելու, ես այս պահին ձեզ չեմ պատասխանը, որտև այդ ոլորտի պատասխանատուն այլ նախարարությունն է։ Ես պարզապես ինձ հանձնարարված էր ներկայացնելու իրավական այդ գործընթացներն ու պրոցեսները, ինչ կլինի, ինչպիսին կլինի, այդ մոտ որ մոդելը կընտրվի, մոդելի մեջ որ էլեմենտները, որ դետալները կփոխվեն, սա քննարկման խնդիր է, եւ ուղղակի սույն որոշման պահանջներից բխող, նոր իրավակարգավորումներից ելնելով և հաշվի առնելով այս բարելավող նորմերի հետադարձ ուժ ունենալը, վերահաշվարկման են ենթակա, այս, այսինքն ինքը ասում է, ինչի համար են վերահաշվարկման ենթակա։ Նոր առավել բարենպաստ իրավակարգավորումների հիման վրա, այսինքն չստացի, որ այս փուլում այդ իրավակարգավորումները այսպիսին էին, հետագայում ենք ավելի նորից շակ բարենպաստ, փորձում եմ ոչ իրավական, հա, տերմինալով, բարենպաստ ռեժիմ ենք սահմանում, ու ասենք, որ գիտեք ինչ, այն ժամանակ, որ դուք սկսել եք, 10 տարի կլինի, 20 տարի, 25 տարի, այն ռեժիմով է գնալու, հա, որ ոչ, այս նոր ռեժիմը, որոնք ակնհայտ է ավելի բարենպաստ են լինելու, որտեղ այդ հակասահմանադրականներն են վերանալու, նրանք ունենալու են հետադարձ ուժ։ Հիմա ես ստիպված եմ իմ ամբողջ խոսքը նորից կրկնել, ոչ այդպես չէ, ինչու համար ես ամբողջ իմ խոսքիս մեծ մասը դրա վրա էր կարգավորվում։ Ոչ ոք չի ասել, որ պարտադիր կուտակայինը այլևս չպետք է լինի, և սահմանադրական դատարանը այդպիսի բան չի ասել, սահմանադրական դատարանը ասել է, որ պարտադիր կուտակայինի այս էլեմենտները, որոնք դուք նախատեսել եք, հակասում է սահմանադրությանը։ Ես ձեզ ընթերցեցի,
սամանադրությանը համապատասխանող ճանաչված դրույթներ, որոնք ուղղակիորեն վերաբերվում են պարտադիր կուտակային համակարգի։ Ես հիմա չեմ անդրադառնալու դրան, որտեղ ինչ է լինելու, այդ աշխատանքային խումբը քննարկելով քաղաքացիական հասարակության ընդդիմության մասնագետների հետ կսահմանի ինչ են լինելու։ Այս փուլում, կարծում եմ, նաև իմ կոմպետենցիա այդ որպես արտադրության նախարարը այդ ոլորտում քաղաքականություն մշակող եւ իրականացնողը չի։ Դրա համար կան ֆինանսների նախարար, աշխատանքի եւ սոցիալական ապահովության նախարար։ Ոչ, բոլոր այդ որոշումները այլևս ուժի մեջ չեն։ Ես փորձեմ այսպես ասել, այս պահին դրանք հակասահմանադրական չեն։ Քանի դեռ դրանք հակասահմանադրական կլինեն սեպտեմբերի 30-ից, ես ուղղակիորեն նորից մեկ անգամ եւս կարդամ։ Այդ դեպքում միջև ակտի իրավաբանական ուժը կորցնելը ակտը համարվում է սահմանադրությանը համապատասխանող։ Եթե կուզեք առանձին ասեմ, ինչի է նշանակում իրավաբանական լեզվի մեջ հանդիսանում է եւ ինչ է նշանակում համարվում է։ Եվ այս երկուսի տարբերությունը որոնք են։ Չեմ կարծում։ Հակասահմանադրական եւ համավեր, դրանք միշտ միասին են կորոշում։